44-րդ շաբաթ, ուրախ հոկտեմբերի 30, ողջույն բոլորիդ և շատ լավ արեցիք, որ միացաք միասին Աստծո խոսքն ընթերցելու այսօր։ Ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին, ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Եկեք անգիր սովորենք Աստծո կենարար խոսքից Սաղմոսներ 1-2 համարները, դրանք 3 անգամ կարդալով։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշտների խորհրդի համաձայն չի գնում, և մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում, և ծաղր անողների աթոռի վրա չի նստում, այլ նրա հաճույքը Տիրոջ օրենքի մեջ է, և ցերեկ ու գիշեր մտածում է նրա օրենքի մասին։ Երկրորդ անգամ դուք կարդացեք և մտածեք այս խոսքերի վրա։ Երրորդ անգամ եկեք միասին կարդանք Սաղմոսներ 1-2 համարներ։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշտների խորհրդի համաձայն չի գնում, և մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում, և ծաղր անողների աթոռի վրա չի նստում, այլ նրա հաճույքը Տիրոջ օրենքի մեջ է, և ցերեկ ու գիշեր մտածում է նրա օրենքի մասին։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 կտակարան Երեմիա 45:1-ից մինչև 46:28, Սաղմոսներ 119, 105-ից 112 համարներ, առակներ 28:4, Նոր կտակարանից 2 Տիմոթեոսին 3:1-17 համարներ։ Օրհնյալ և ուրախ օր եմ մաղթում ձեզ, մինչ հաջորդ հանդիպում։